վստահեցնում եմ, որ Երևանի քաղաքապետարանը անում եւանելու է ամեն ինչ, որ ցնորային Երևանը լինի գեղեցիկ, տպավորիչ եւ մարզամշակութային միջոցառումներով լեցուն։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ եւ հայտարարում եմ Սարդաշտը հաս Սառույցին Իրինա Ռոդինեի Գեղասահքի մարզադպրոցի սաներն են, ովքեր ազդարարում են Կարապի լճի սահադաշտի հերթական տարեշրջանի բացումը։ Նոր տարին Երևանում 2018 միջոցառումների ծրագիրը չմշկասահքի, ցմեռային մարզաձևերի եւ ակտիվ հանգստի սիրահարների համար նույնպես հետաքրքիր եւ անմոռանալի կլինի։ Самые яркие эмоции, конечно же, от детей, которые пришли на мой мастер-класс, и вот сейчас я вижу продолжение. Вообще, знаете, так здорово, когда у детей горят глаза, когда они хотят, когда они стараются, спотыкаются, падают, но все равно двигаются вперед. Արդեն 13-րդ տարինանից մեջ Սահադաշտի վերածող Կարապի լճը դարձել է Երևանցիների ամենասիրելի վայրերից մեկը։ Մայրաքաղաքի բնակիչները այստեղ գալիս են ոչ միայն սահելու, այլ նաև երեկոյան զբոսանքի։ Ամանորյա գեղեցիկ լուսային գունազարդման շնորհիվ այս վայրը վերածվում է փոքրիկ հեքիաթի։ Շատ ուրախ ենք, որ Հայաստանում նույնպես կա արդեն Սահադաշտ, կա դպրոց Գեղասահքի եւ ունենք նման գեղասահորդուհիներ, սպորտսմեններ։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի հանգստ եմ վայրել զմերային հանգստի կազմակերպման համար։ Սա էլ շատ եմ սիրում, փոքրինչ ստացվում է, հետաքրքիր էր ուղղակի անցնում ենք, հետաքրքիր է նայում ենք։ Շատ հաճելի է, ես անակնկալ եմ այստեղ գտնվում, ինձ համար ընկերուհիս գեղեցիկ անակնկալ պատրաստեց, շատ ուրախ եմ, որ այս պահին ես այստեղ եմ գտնվում։ Facebook-ում post-երից տեսել էինք իմացը, հա, սպասում էինք ու շատ լավ միջոցառում է, շատ լավ ստացվեց։ Ցմեռային Սահադաշտի շուրջն է համախմբում նաև բազմաթիվ զբոսաշրջիկների։ Yeah, it's very good. It's very beautiful. They are dancing very nice. It was pleasure watching it. It was nicely nice. Как бы это очень круто, что в Армении такое есть, и я не знала, что в Армении есть спорт. И вообще это очень круто, мы сами ждем открытия, очень сильно хотим зайти и покататься, это будет круто, вот мы прям ждем. Мы еще в России даже занимались этим спортом, да, любим, да, нам нравится очень. Կարապի լճի սահադաշտը գործելու է մինչև 2018 թվականի մարտի 1-ը, ամեն օր առավոտյան ժամը 11:00-ից մինչև 22:00, բացառությամբ ժամը 16:00-ից մինչև 18:00 տևող տեխնիկական ընդմիջման։ Հատկանշական է, որ սկսնակ սահորդներին այստեղ կօգնեն հմուտ մարզիկները։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության Իրինա Ռոդինեի Գեղասահքի մարզադպրոցում պրեմիերա էր։ Այստեղ նոր տարին Երևանում 2018 միջոցառումների ծրագրի շրջանակում առաջին անգամ հանդիսատեսներին ներկայացվեց դեպի ապագա խորագիրը կրող սառցե ներկայացումը։ Ծրագիրը բաղկացած է հետևյալ ուրեմն մասերից, առաջին հատվածը դա երկրաշարժին նվիրված ուրեմն թատերականացված ներկայացումն է, որը պրեմիերա է այսօր 18 րոպե տևողությամբ, այնուհետև Գեղասահքի դպրոցի սաների եւ բալետ սառույցի վրա մեր թատերախմբի մասնակցությամբ ընտրանին է այսօր ցուցադրվելու մեր ուրեմն հանդիսատեսին։ Գեղեցիկ ներկայացումն անտարբեր չթողեց ներկաներին։ Հուզումնալից դրվագները ու գեղեցիկ կատարումները ջերմությամբ ընդունվեցին հանդիսատեսների կողմից և ապահովեցին դեպի ապագա ներկայացման հաջողությունը։ Այդ ամենը թերևս նոր տարին Երևանում 2018 միջոցառումների ծրագրի միայն սկիզբն էր։ Դեկտեմբերի 19-ին կմիացվեն մայրաքաղաքի տոնական լույսերը և Երևանը կլցվի հետաքրքիր ու բազմազան միջոցառումներով։ Մայրաքաղաքի բոլոր բնակիչներին ու հյուրերին սպասվում են անմոռանալի երևանյան ամանոր և Սուրբ Ծնունդ։